նախ որպես զինվորական կխնդրեի ձեր դիտարկումը ձեր գնահատականը 44-որ տևած պատերազմի ընթացքում ինչու ունեցանք այս պատկերը 44-որ շարունակ մեր տղաները անխնա պայքարում էին հազարավոր կյանքեր կորսվեցին սակայն մենք ունեցանք այսօր այն ինչ ունենք ունեցանք հանձնված տարածքներ գրաված տարածքներ ինչու որն էր ըստ ձեզ գլխավոր թերացումը Գլխավոր թերացումն այն էր ըստ ինձ հա իմ սուբյեկտիվ կարծիքի նա պատերազմը պետք է պատրաստվել հա ոչ թե լեզվով ոչ թե բարերով ոչ թե սին արտահայտություններով այլ գնահատելով հակառակորդի ուժերը կոնկրետ մեր դեպքում եթե մենք տեսնում ենք որ Ադրբեջանը Թուրքիայի հետ համատեղ կատարում է զինավարություններ նախ մեր հետախուզությունը պետք է զեկուցեր ինչ տեսակի տեխնիկա է օգտագործում զինուժը ինչ տակտիկա է առաջնորդվում դրա հետ համատեղ դրա այդ մեկտեղ պետք է կոնտր հակառակ քայլեր մշակվեր եւ պատրաստվեր մեր զինվորը առաջինը ինչ է ինձ աչք զարնեց իմ աչքին մեր բոլոր հա հրետանային եւ նազենի տեխնիկան, ասենք տանկերը, ԲՏՌ, ԲՄՊ տեխնիկաները պատասխանված էին միայն ներքևում, հողի վրա, այսպես ասած, օդից շատ խոցելի էին իրանք։ Ոչ մի պաշտպանիչ ցանցեր, հակա օդային պաշտպանիչ ցանցեր չկային, որպեսի այդ մեկ չկային նաև մուլյաժներ, որը հիմի շատ տարածված է հիմնական տեխնիկայի փոխարեն օգտագործում է ընդ որում մի փոքր պրովոկացիոն ձևով տեղը ցույց տալով հակառակորդին իբր թե դա ամփոփություն է այլ տեղը ցույց տալով հարվածը գնում է մուլյաժի վրա այդ բոլոր ռազմական խորամանկությունները չեր արվել նաև երկրորդ երրորդ քայլեր, որը որ ընդունված է արդ պատրաստությունից հետո գիտենք որ դրանից հետո գնում է արդեն պիխոտան, մենք չունենք երկրորդ շարասյունը, որը պետք է գար արդեն դիմավորեր, որը որ պետք է հետևակը գար ու դիմավորեր նրանց հարձակվող կողմը։ Խառնվել էր ողջ տակտիկա, ստրատեգիա վայենն է զինվորական։ Այդ էլ հետևանք եղավ դրան։ Պարոն Մարտիրյան, դիտավորություն տեսնում եք այստեղ, հաշվի առնելով, որ նաև ես ինչքանով գիտեմ, տեղյակ եմ դուք պատերազմի երկրորդ օրը զանգահարել եք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի օգնականին, Նարի Սարգսյանին եւ առաջարկել, որպեսի հատուկ ջոկատով գաք եւ միանաք, հա։ Դա դուք ճիշտ եք ասում։ Ճիշտ են արդյոք այդ լուրերը, թե ոչ։ Այո։ Հարցիս հավելումը, դիտավորություն տեսնում եք պատերազմի ոչ միայն այդ միայն այդ դրվագն է ես ես ավելին կասեմ որ իմ հա իմ մոտ ծառայած տղաներից հիմա ծառայում են այլ ստրուկտուրաներում հա որոնք նույնպես պետք է գային օգնության Հայաստանին, որոնք ինձ ուղարկել են ձայնային հաղորդագրություններ, որ արդեն իրենք պատրաստ են մեկնելու, հա, ու հանկարծ ստանում են մերժում իրենց ղեկավարությունը իրենց բացատրում է որ Հայաստանը ձեզ չի տեսնում, մեզ չի տեսնում իրենց տարածքում։ Դրան հաջորդում է արդեն պատերազմի ընթացքում նախագահ Արմեն Սարգսյանի ստորագրումը հրաման, որ Հայաստանի Հանրապետության կողմից իրավունք են ոչ մի տեսակ վարձկան ուժեր, եթե դուք դա անվանում եք վարձկան ուժեր, ապա դա առնվազն ես կարող եմ ասեմ, կներեք, եթե դա պարլամենտական լեքսիկոն չի, հիմարություն է, եթե դուք այն մարդկանց, ովքեր ձերք են մեկնում ձեզ օգնելու, դուք հրաժարվում եք դրանից ու ստորագրում եք օրենք, որ իբր թե վարձկան ուժերը մենք չենք օգտագործում մեր թշնամու դեմ, այն թշնամու դեմ, որը օգտագործում է վարձկան ուժեր Սիրիայից, Իգիլի, հա, կրվողներին։ Իմ հետ
Կապ մեջ դուրս եկավ Քուրդիստանի գեներալ անունը չեմ տալու, եւ ասած դեռ կես տարի առաջ ես ասել էի Հայաստանի զինվորականներին, որ տեղափոխել են Սիրիայի տարածքից, տեղափոխել են Ադրբեջանի տարածք իգիլի մասնակիցներին։ Ու եթե իրենք միջոցներ չեն ձեռնարկել, դա նշանակում է կամ մտավոր կարողություններն է շատ պակաս, կամ էլ միտում կա դրան։ Հա, եթե նորից եմ ասում, մի տերության կողմից կրում է տվյալ տերությունը, ակտիվ աջակցություն է ստանում մեկ այլ հզոր տերություն, երկրորդ տերությունն է ՆԱՏՕ-ի, հա, իր ռազմական կազմով, գումարած դրան իգիլի անձնակազմը, գումարած դրան Պակիստանից եկած այդպես վարձկաններ, ու դրա դիմաց ձևացնել հանրային, համաշխարհային հանրությանը, թե իբր Հայաստանը, տեսեք ինչքան գեղեցիկ է, պուպուշ է, որ իր պետության կողմից չի թողնում, որպեսի այսպես կոչված անվանելով այդ տղաներին, որ պատրաստ են առանց գումարի, առանց, նոկերկրում եմ, առանց գումարի պատրաստ են կրվելու զաբրատիվ վախրիստա, քրիստոնյա իրենց եղբայրների կողմից պաշտպանելու իրենց, դա միայն եւ միայն միտում է, ուրիշ ոչինչ։ Պարոն Մարդոյան, ճիշտ են արդյոք այն լուրերը, որ դուք Արցախ մեկնելիս Արցախում եղած ժամանակահատվածում, Սինկուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ Արցախում եղած ժամանակահատվածում նկատել եք այն բացթողումները, որոնց մասին քիչ առաջ խոսել եք, եւ այդ մասին ահազանգել եք, սակայն ըստ էության փաստորեն ապարդյուն։ Ես ձեզ ասեմ, ուրեմն լինելով զինվորական, ինձ համար պարզ էր, թե ինչ անհրաժեշտություն, հա, պարագաներ պետք կգան մեր զինվորներին, հա, խորհրդակցելով նաև իմ ընկեր Հայկ Բարսիչի հետ, Ռուսաստանից ձեռք բերեցի Ցեպլո բիլիոներ, քնապարկեր, անձրևային կոստյումներ, բերել ներկերում, բաճկոն, անդրավարտիկ, տրուսի, նասկի, այդ ձևի, կապի միջոցներ, ռացիաներ, եւ այլ մի շարք բաներ, գնացինք Արցախ, որտեղ իմ նպատակն էր, որպեսի դրանց այդ պարագաների մի մասը տանեմ Մարտակերտ, մյուս մասը, որտեղ որ ավելի պահանջը կզգացվեր այդ շրջանները, եւ իմ խնդրանքին, որ ուղեցեք ինձ Մարտակերտ, տղաները Ստեփանակերտում ասեցին, այդ կոմպլեկտացիան, որ դուք ուզում եք տանեք այդ զորամաս, ասենք մենք ամեն զորամաս նախատեսել ենք հար բարիսիչ հետ 100-100 կոմպլեկտ, ասեցին, ինչ 100 կոմպլեկտի մասին է խոսքը, երբ որ զորամասում մնացել են 7 հոգի, մենք զարմացած իրար հերես էինք նայում, եթե մնացել են 7 հոգի, այդ դեպքում ուր են Պապալնենյան, վերականգնող ուժերը, հա, փոխ լրացնող ուժերը, այդ դեպքում ուր են, մարդիկ իրար հերես էին նայում, եւ օդ էին ցույց տալիս, վերև իբր վերևի չկա հրահանգ ու չեն եկել, ու հետ դարձի ճանապարհին, երբ որ ես եկա, կարծեմ Գորիսի մի զորամասում ես պետք է նույնպես կապի միջոցներ տվեցի, եւ այլ, որտեղ հրամանատարներ Կոմիտաս անունով, հրամանատար, տեսնելով այնտեղ հազարից ավել նստած զրահապաճկոններով, սաղավարտերով զինված, հարց բարձացեցի, իսկ ինչու չեք մեկնում, պատասխանը, որ հրահանգ չկա, այստեղից հետևություն, սա ոչ այլ ինչ է, քան միտում, մեր զորքը կրվել է, մեր զորքը չի նահանջել, Ղարաբաղի հրամանատարական անձնակազմից ոչ դա նույնիսկ միջին, այլ բարձր հրամ կազմից կանչում էին մի կողմ, ու ընկերաբար ասում,
որ մասում եղել են Ղարաբաղի հրամանատարները, Ղարաբաղցի, մի քայլ չեն նահանջել, որ մասում եղել են Հայաստանից նշանակված 3-4 անգամ փոխված այդ գունդը, հա, պալկի, այդ գնդում փոխված հրամանատարները առանց բոյ տալու, առանց պատերազմի մեջ մտնելու շուրջ են եկել եւ հանձնել էին տարածքը։ Ես զարմանում եմ, թե ինչպես կարող են Շուշին եւ Ստեփանակերտը լինելով տարածաշրջանի կենտրոնում, ինչպես կարող են նրանք մտնել ու թիկունքից հասնել մինչեւ այդ կենտրոնական։ Իսկ պարոն Մարտիրյան, Շուշիի հետ կապված եւս ես տեղյակ եմ, որ դուք հասանել եք, որ Շուշին վտանգված է։ Երբ որ մենք Հայկ Բարսիչի հետ եկանք Վեհապարի մոտ, խնդրեցինք, որպեսի Վեհապարը դիմի Ռուսաստանի Հանրապետության նախագահին, ինքը ասաց, որ այո, դիմել է։ Իմիջիալոց ասեմ, որ մեր խոսակցության ժամանակ մի քանի անգամ ինքը արտասվեց, բայց քանի որ այդ բանով էր, Պաշտպանիչ դիմակով դա իրեն փրփրում էր, որպեսզի մեզ տեսալին չի, բայց ես զգում եմ աչքերից, որ չի կարողանում արտահայտվի այն, ինչ որ հոգու մեջ է։ Ուրեմն ձեզ ասեմ նրբությունը, ասեմ ձեզ տակտիկան, որով զբաղվում են Հայաստանի գործող իշխանությունները։ Պատերազմի առաջ միտումնավոր գլխատեցին ռազմական գեներալիցետին, սարկելով, մեկին գողող անվանելով, մեկին դավաճան անվանելով, մեկին աբսուրդ ձևերով այս մարդկանց հեռացրեցին բանակի հրամանատարական կազմից, քանի որ շատ կարևոր, ճիշտ եք ասում, մեր զինվորները շատ քաջ են։ Ես խոնարհում եմ մեր քաջերի առաջ նրանց, ովքեր ողջ են մնացել Աստծուն փառք, ովքեր զոհվել են, նրանց շիրիմների առաջ եմ գլուխս խոնարհում, բայց նրանց ղեկավարությունը եղել է ցակուցնի ծրի անող ոչ թե ղեկավար։ Նրանք չեն ստացել պատշաճ հրամաններ, որպեսզի դրանք կատարեն։ Տեղեր են եղել, որտեղ ես տեղեկություն ունեմ, որտեղ արդեն կրիտիկական պահ է եղել, որ ուզեցել են շարքային զինվորները գնդակահարեն իրենց հրամանատարներին, որովհետև հրամայել են լքել իրենց դիրքերը առանց դրան պատճառ լինելու։ Հասկանում եք ինչ ունի հարցը։ Պարոն Մարդյան, հատկանշական է, որ ըստերության ներկայիս ռազմաքաղաքական էլիտան ոչ միայն միտումնավոր տապալեց, հա, պատերազմը, այլ նաև այսօր շարունակում է միտումնավոր անգործություն ցուցաբերել ըստերության ռազմագերիների, անհետ կորածների, դիակների որոնողական աշխատանքներում ևս տեսնում ենք լիիրավ անգործություն։ Սա ինչի հետևանք է։ Գիտեք, ես ոնց կգնահատեմ այս պահը։ Երեք հավաքվում են, իշնեմ այն մակարդակին, որպեսի հասարակ մարդիկ, հասարակությունը հասկանա ինչի մասին է։ Հավաքվում են, ասենք, թաղի տղամարդիկ իրար հետ խոսալու։ Երբ որ խոսում են հավասարը հավասարի հետ, լուրջ են ընդունում, հա, դիմացինի ասածը։ Իսկ եթե լուրջ չեն ընդունում այդ դիմացինի ասածը, այսինքն ինքը իրանից ոչինչ չի ներկայացնում, բայց ուզում է ինչ-որ բան ասի, արտահայտվի, նրա ասածը լուրջ չի ընդունում ու իր առաջարկները բոլորը գնում է զրոյի, հավասարում է։ Այ դա մեծ պոլիտիկայում է, նույն դիտիչնի քայլերն են գնում։ Եթե Հայաստանի Հանրապետություն ունենար ուղղակիորեն լիարժեք, հա, ղեկավար, նախ առաջինը ֆունկցիոնալ մտածող, մտածելակերպ ունեցող ղեկավար, հա, ավելի վերևից նայելով իրավիճակը, չէինք ունենա այսքան զոհեր, չէր առաջին հերթին չէր լինի պատերազմ, չէինք ունենա այսքան զոհեր, եւ երկրորդ, երրորդ օրը հնարավոր էր կանգնեցնել այս պատերազմը, բայց քանի որ կամակորությունը բթության մի ձևերից մեկն է, հա, լինելով կամավոր, եւ ինչու՞ չէ, բութ եւ ունենալով շահագրգռված ինչ որ տեխնիկական պահեր, հա, մենք ասանք սրան, ուրիշ ոչ մի ձև հնարավոր։ Ես նույնիսկ կարծում եմ, որ երկու շաբաթ էլ չի տևի այս պատերազմը, քանի որ վառ օրինակ է, որ եթե մենք Ալիևին նշանակենք Հայաստանի Հանրապետության վարչապետ, երևի այդքան շուտ չկարողանար այդ հարցը կարգավորել, ինչքան որ
մեր գործող ղեկավարությունը կարողացավ հասնել նրանց նպատակին։ Դրա համար էլ այսօրվա դրությամբ արդեն իրանց մոտ հումորի ձևով համարում են Փաշինյանին իրենց հերոս, ազգային հերոս։ Պարոն Մարդոյան, չգիտեմ, երևի տեղյակ եք, լսել եք, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության այլևս նախկին բարձրաստիճան զինվորական Մովսես Հակոբյանը հանդես եկավ ասուլիսով, մի շարք փակագծեր բացեց, այդ ասուլիսի ընթացքում հնչեցվեց նաև ուշագրավ մի դրվակ, որ օգտագործվել է պատերազմի ընթացքում Իսկանդերը։ Ըստ ձեզ հնարավոր էր, որ օգտագործվեր այդ Իսկանդերը, եթե այո, ապա որ ուղղությամբ է եղել, որովհետև ըստայության նա չբացեց փակագծերը և հասարակական քաղաքական շրջանակներում քննարկվում է, որ այդ Իսկանդերը օգտագործվել է Շուշիի ուղությամբ։ Գիտեք, ես դրանից տեղեկություն չունեմ, կեղտոտ պատերազմների ընթացքում հնարավոր է ամեն կեղտոտություն, իսկ այս պատերազմը կեղտոտ, այսպես ասած, վաճառված, դավաճանված պատերազմ էր։ Հա, մեր երեխաների, եղբայրների, մեր հարազատների արյան գնով արվեց այն, որ մենք այսօրվա օրով հայերս, ես կասեի, ոչ միայն Հայաստանում, արտասահմանում ապրող հայերս չեն կարողանում նույնիսկ տնից դուրս գալ։ Իմ ընկերներս, երբ որ ինձ հարցնում են, ինչպես ես, իմ ներքին զգացմունքով այնպես է ինձ թվում, թե եթե ես ասեմ, ես լավ եմ, ուրեմն ծիծաղելի կթվա իրանց, ոնց թե իմ ազգս այս տեսակ խայտարակ վիճակի մեջ է, խայտարակ պարտություն կրեց, ու ես ասեմ, որ ես լավ եմ, հա, այսինքն հենց դա է պատճառը, որ չլինելով անտարբեր իմ ազգին, իմ ժողովրդին, թե պատերազմի ժամանակ, թե հիմա, եկել եմ կաղնեմ իմ ժողովրդիս կողքը, կաղնեմ, ինչով կկարենամ օգնեմ, ինչով կկարենամ սփոփեմ, այսօրվա դրությամբ Վանաձոր քաղաքից դիմել են ինձ 5 զինվորական պլենիկի, 5 զինվորական գերիներին հայտնաբերելու և Հայաստան վերադարձնելու առումով, խնդրով, հա, ես 3 չէ առաջորդ գիշերը արդեն փոխանցել եմ իրենց անուն, ազգանուն, հայրանունները, տվյալները, աշխատում եմ այդ ուղղությամբ, որ անպայման այդ տղաներին գտնեմ, բերեմ Հայաստան։ Պարոն Մարդոյան, նաև օրերս հայտնի դարձավ, որ Հայաստան համահայկական հիմնադրամին փոխանցված գումարները, որոնք ըստ էության պետք է ծառայեին զինվորներին, զոհված զինվորներին, վիրավոր զինվորների համար, հենց Հայաստան հիմնադրամի տնօրենը բացահայտեց, որ այդ գումարների մի մասը նվիրաբերվել են կառավարությանը, իսկ կառավարությունում այսօր, հենց այսօր իմացանք, որ Տիգրան Աղինյանը, փոխվարչապետը, պարգևավճարներ է տվել իր աշխատակազմի ղեկավարին, պատճառաբանելով, որ իրենք շատ սրտացավորեն աշխատել են և որ ըստ էության արժանի են, բայց մենք ունենք բազում զինվորներ, զոհված զինվորների ընտանիքներ, որոնք այսօր կանգնած են փաստի առաջ։ Ինչպես է գնահատում այս իրողությունը։ Ուրեմն ես ձեզ ասեմ իմ հետ կապված, հա, ես ձեզ նկարագրեմ, ես մի հատ մի քիչ իշնեմ իմ ընտանիքի մակարդակի, ասեմ ձեզ, որ աղջիկս Փեսաս, հա, բնակվում են Վարձով, հա, և եթե այսպես որպես մարդկային վանողերցնենք, ես պետք է գումարը, որը ես հատկացրեցի իմ անձնական գումարից, եթե ես դնեի իմ աղջկաս ընտանիքին, ապա կգնեի, ասենք, իրանց համար բնակարանի, արդեն կեսից ավելի գումարը կտայի, որովհետև ներդրած գումարը 35,000 դոլարի չափով, հա, իմ անձնական բյուջեից ներ եմ դրել հումանիտար օգնություն և այլ և այլ, հա, Ռուսաստանի Դաշնությունից ուղարկել եմ, գիտեք ինչ են արել, Վրաստանը, Վրաստան հալով, իր տարածքով անցնելուց, ոչ մի տեղ չեն բացել այդ բեռնավորված մեքենան, մտնելով Հայաստան, Հայաստանի տամոժնյան, հա, Հայաստանի տամոժնյան, ասում էր, դուք պետք է ռաստամուշ կանեք ու գումար մուծեք Հայաստանին, որ ապրանք եք ուղարկել բանակին։ Միայն իմ
հայերեն ասած զորբայություն հաշվին գումար չի գանձվել ինձանից, բայց իմ ընկերս նույնությամբ 3 ջիպ մեքենա է գնել ուղարկել, գիտեք ինչքան, 60,000 դոլար ռաստամուշկայի փող էին ուզում, որպեսի այդ ջիպերը նախատեսված էր պաշտպանության նախարարության, Արցախի պաշտպանության նախարարության կարիքների համար, 60,000 դոլար, դուք պատկերացնում եք ինչ է, դրա համար չեն կարողանում նույնիսկ բեռներ ուղարկեն Հայաստան, որովհետև քիչ է ընդեղ էինք մենք մուծում, գալով Հայաստան, Հայաստանն էլ էր գանձում այդ գումարները, բացի այդ մենակ Ղրիմի Հանրապետության հայությունը 16 միլիոն ռուբլուց ավել գումար էր հավաքել, ուղարկել Հայաստան համահայկական ֆոնդին, չհաշված տամ մեքենաները, ծեպլավիզորները եւ այլ եւ այլ։ Ես ուզում եմ հարցնեմ ֆոնդի նախագահին, ուր են գումարները, պարոն։ Մենք ուղարկել էինք, որ ուղարկեիք Արցախի բանակի կարիքները հոգալու համար, իսկ օրերս հեռուստատեսությամբ ֆոնդի նախագահան հայտարարում է, որ ֆոնդի գումարները ուղարկվել են կառավարությանը պարգևավճարներ տալու համար։ Ես ստեղ արդեն կասեմ ռուսերեն, «Не появляйся в России», քեզ շատ վատ բաներ ասպասում, ոչ միայն Հայաստանում, Ռուսաստանում, այլ սփյուռքի յուրաքանչյուր երկրում ձեզ սպասում է շատ վատ բաներ, մի երևացեք ընդեղ, որովհետև ես պատկերացնում եմ, թե Հայաստանում ձեր պաշտոնանկությունից հետո ձեր վիճակը ոնց կեղնի։ Ես ներողություն եմ խնդրում, որ սենց ռադիկալ եմ մոտենում այս հարցին, որովհետև շատ եմ վրդոված, որովհետև շատ եմ ցավ տանում, բայց իրանք թող իմանան, իրանք տեղ չունեն, ոչ Հայաստանում, ոչ երկրագնդի մեկ այլ երկրում։ Պարոն Մարտիրյան, առաջադառնանք նաև վաղվա կայանալիք միջոցառմանը, որի ընթացքում, որը դուք եք ինքներդ եք ձեր նախաձեռնությամբ կազմակերպել, Եռաբլուրում լինելու է խոնարհման միջոցառում, մի փոքր կմանրամասնեք, ովքեր են միացել ձեր միջոցառմանը և ինչ նպատակ է հետապնդում։ Ուրեմն միջոցառմանը միացել են, միջոցառմանը միացել են իմ ընկերներս, իմ համախոներս, Հայաստանում Ղրիմի մշտական ներկայացուցիչ Հայկ Բարեսի Բաբուխանյանը, մյուս մեր ընկերները, մեր աշխարհայացքը կիսող մեր մյուս ընկերները և բոլոր նրանք, ովքեր իմացել են այդ միջոցառման մասին։ Այդ միջոցառմանը ոչ մի քաղաքական բնույթ չի կրում, ոչ մի լոզունգ չի լինելու, ոչ մի արտահայտություն չի լինելու, լինելու է միայն ու միայն խոնարհում ծաղիկների դնում մեր հերոսների շիրիմներին և արտահայտելու մեր նախադասություն, մեր հերոսներ, կներեք, որ մենք չկարողացանք ձեզ զերծ պահել մեր դավաճան կառավարության քայլերից, որոնք հասցրեցին մեր երկրի կապիտուլյացիային։ Իմ լեզուս պապանձվի, որ ես այդ բառերն օգտագործում եմ, մեր տեսակը, հայի տեսակը, այն տեսակը չի, որ ենթարկվում է կապիտուլյացիային։ Աստիճանաբար մեզ բերեց պարոն Փաշինյանը այդ դրան, աստիճանաբար Ղարաբաղում, Արցախում եղած ժամանակ նստած խոսում ենք նախկին ներկա գեներալների հետ, խորհրդակցում ենք ինչ կարելի անել, այդ ժամանակ հերոստատեսությունով ելույթ է ունենում վարչապետ Կոչեցյալը և հայտարարում է, որ հայ ազգը պատրաստ է ցավալի փողզիչումների, տղաների, ոնց որ տղաների թևերը ուսերից կտրվեր, շուր են գալիս ինձ, ասում են, դե ոնց սրանից հետո գնաս թուրքի դեմ կռվես, երբ որ ղեկավարը այս տեսակ արտահայտություն է անում, այ տեսակ ցավալի փողզիչումը որն էր։ Այն ժամանակ ոչ Շուշին էր հանձնած, ոչ Լաչին, ոչ Քարինտակ, ոչ ընդամենը երկու կես-կես շրջաններով էլի փող համաձայնության իմ կարծիքով եկած այդ պրոցեսների շնորհիվ։ Պարոն Մարտիրյան, եթե ամփոփենք մեր զրույցը,
Որոնք էին այն հստակ մտադրված քայլերը ստեյության այսօր արդեն տեսնում ենք, որ դիտավորյալ մտադրված քայլեր էին, որոնք բերեցին Հայաստանին այսօր բան։ Գիտեք, յուրաքանչյուր հայն հարցնեք, ասի, որ այդ քայլերը հենց տարի ու կես առաջ, երկու տարի առաջ սկսվեցին, երբ որ ռուսական դրոշը սկսեցին այրել, երբ որ սկսեցին կոչերը, որ ռուսների 102-րդ բազան հանեն, հա, որոշ ուժեր, որոնք ֆինանսավորում եւ սնուցում էին Սորոսի գրասենյակներից, գործող վարչակազմից, ծպտյալ ձևով, հա, իբր թե իրենք ոչինչի տեղյակ չէին, բայց իրականում ամեն ինչ ձեր տեղյակ էին եւ իրենց ուղղորդմամբ էր դա գնում։ Հիշեք, եթե մի երկրում մի հատ հա սիգարետ ծխողին բերման են ենթարկում, դնչկալ ոնց է, դիմակ չկրելու համար կնոջը իրենց բարերով ասեմ, ասֆալտին փռելով բերման են ենթարկվում, ապա եթե հանգարս մեկը փորձվի Հելինի ու Ռուսաստանի Դաշնության նախագահի դեմ ինչ-որ մի բան ասի, եթե իրանք շահագրգիռ չեն, օթերով նրան կտանեին բաժին, եւ ոչ միայն իրան, իր ողջ հարազատության ու ընտանիքի անդամներին, այսինքն ստանալով իրենց օքեյը, այսպես ասած անգլերեն, իրենք արեցին իրենց ծև գործը։ Հաջորդ քայլներ այն, որ երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ գալով Հայաստան որոշ բաների մասին խնդրեց, հա, ասելով, որ ես կցանկանամ այսպես այնպեսի մի հատ պատասխան ստացավ, որ ես չգիտեմ դա ոնց պատասխանեմ, բարերը հիշացնեմ ձեզ, եթե դուք չեք հիշում. Վլադիմիր Վլադիմիրովիչ, я очень сожалею, что у вас такие друзья. Այսինքն, կշտամբել, որ դուք ճիշտ չեք ընտրում ձեր ընկերներին, հա, ով ում է ասում, հա, այստեղ են ասում, ով ում է ասում ու ում է թելադրում, թե ով ում հետ պիտի ընկերություն անի, դա մեկ։ Դրանից հետո մի շարք նորից արտահայտություններ եւ քայլեր, այն ժամանակ, երբ արդեն պարզ էր ռազմական դաշտում ինչ է կատարվում ու իսխոտներ արդեն պարզ, վերջնակետներ պարզ, այդ ժամանակ ուղարկում են Իոնեսյան Կոչեսյալին ամերիկական կոնգրես, որտեղ նույն ձևով նա ասում է, մեզ փրկեք ռուսներից, մեզ փրկեք ռուսական ագրեսիայից։ Ահա եւ ձեզ եկանք հասանք այսօրվա։ Եվ վերջում ձեր խոսքը մեր զոհված հերոսների, հարազատներին, վիրավոր տղաներին։ Ես նորից եմ ասում, ես գլուխ եմ խոնարհում իմ եղբայրների, մեր հարազատների, մեր տղաների, շիրինների, վիրավոր տղաներին, կուզենամ Աստծուց խնդրեմ շուտապույտ ապաքինում, եթե որևէ խնդիրներ տեխնիկական կամ ֆինանսական առումով կլինեն իմ կարողությունների չափով, հա, ես ուրախ կլինեմ, օգնեմ, ձայն բարձրացնեմ համայն Ռուսաստանի, մեր Սփյուռքի ռուսական Սոյուզ Արմեն Ռուսիի, քանի որ ես հանդիսանում եմ член правления Союза армян России, անդեղ ձայն բարձրացնեմ, որպեսզի կարողանանք օգնենք մեր ազգի հերոսներին, հա, ինչու՞ չէ, եւ եթե փորձեմ այս 5 տղաներին կարողանամ գերությունից հետ վերադարձնել, նաեւ կաշխատեմ այդ ուղությամբ ավելի, հա, ընդլայնեմ իմ այսպես ասած այդ գործողությունը, որպեսզի կարողանամ մեր բալեկին բերենք մեջտեղ։ Շնորհակալ եմ։